Ողջույն, մենք ոչ մի քաղաքական ուժ չենք ներկայացնում։ Եվ հանուն Արցախի կյանքի ճանապարհի 3 շաբթի օրը 3-ոյան ժամը 7:30-ից հավաքվում ենք օպերայի բակում, որտեղից քայլերթով պետք է գնանք Ռուսաստանի, Ֆրանսիայի դեսպանատներ, որից հետո հավաքվում ենք Մակի Գրասենյակի դիմաց, որտեղից մեր բողոքը եւ մեր ձայնը պետք է լսելի դարձնենք աշխարհին։ Սիրելի ընկերներ, այս վիդեոյի մեջ տեսնում եք շատ սիրված մարդիկ, ովքեր իսկապես ստրտացավ են այս խնդրով, որ փակվել է այդ միջանցքը, ու իսկապես մենք ոչ մեկի պատվերը ոչ ցանկություն ունենք, ոչ էլ կկատարենք երբևիցե։ Մենք ուզում ենք, որ մեր ընկերներին, մեր Արցախահայ բնակչության ինչ-որ ձև օգնենք, որովհետև դեղ չկա, սնունդ չկա, բլոկադայի մեջ են երեխաներ, ընտանիքներ սպասում են մեր օգնությանը, խնդրում ենք, միացեք մեզ, շատ ենք խնդրում։ Միացեք մեզ ձեր ընտանիքներով, ձեր երեխաներով, ձեր ընկերներով, բոլորին, ում հնարավոր է ասել, որպեսզի 3 շաբթի օրը ժամը 19:30-ին հավաքվենք օպերայի բակում, որովհետև ինչքան շատ լինենք, այնքան մեր ձայնը շատ ավելի լսելի կլինի։ Ու իրականում էսի բերա, որ մենք այսքանով չենք կարող բարձրացնել, պետք է ձեր օգնությունը։ Խնդրում ենք, եկեք։ Ուզում եմ կիսվել մեր քաղաքացիների հետ իմ տպավորություններով եւ ես այս սկզբից ասել եմ, որ առաջին մարդն եմ լինելու, ով если что бросит камень его огород։ Հիմա ես որոշ մտահոգություններ ունեմ եւ առաջի քարը հենց ես եմ նետելու, ես հենց հիմա։ Ուրեմն տեսնում ենք ինչ է կատարվում եւ ինչով է զբաղված պարոն Վարդանյանը։ Իհարկե կրիտիկաս վերաբերում է այդ շատ բաներին չի վերաբերում, որովհետև բաներ կա, որ բավարար է, բայց շատ լուրջ մտահոգություններ ունեմ եւ այդ մտահոգությունները նեբեզասնավացին են, ասպես ասեմ։ Ուրեմն տեսել ենք, որ Ռուբեն Վարդանյանը հիմա ինչով է զբաղված, այն հավաքը, սկզբից որ ես հայտարարել եմ, հետո նրանի հետ բանակցելուց հետո որոշում եմ կայացրել հետաձգենք, որպեսզի ավելի մեծ մասշտաբով իրականացվի, ինչ-ինչ պատճառներով Ռուբեն Վարդանյանը ինքն էլ չեղարկեց այստեղի հավաքը, թեև ես կարծում եմ, որ պետք է դա, ես սկսեց շրջաներով շրջել։ Եվ ում հետ է շրջում, տեսնում ենք, որ այդ նույն ազգային ժողովի խմբակցություններն են, ու զարմանալի է, ես հիմա հարց ունեմ տալու։ Պարոն Վարդանյան, դուք ինչի եք եկել այստեղ։ Այնպես չէ, որ մենք չենք հասկանում ինչ կա, ինչ չկա, մենք խոմ ութը պրծած չենք, որ չենք գիտակցում, որ որևէ միլիարդեր չի կարող բանանի, այսպես հանգիստ Ռուսաստանի քաղաքացիությունից հրաժարվի, գա ասի ես գալիս եմ Արցախի քաղաքացի դառնամ։ Հասկանալի չի, որ չեք կարող այդ հանգիստ առանց որևէ մեկի խոսելու, պայմանավորվելու գալ այստեղ։ Դա պարզ է, կպերին ցես դիմի այդ պալոնիում կախկտան քչուրուցնին, կամ նավիչոկավ կողարկին են մին աշխարհ։ Սա լուրի պարզ է, դա մտածելն չէ փողով։ Հիմա հարց երկրորդ։ Լավ է կարելի եկ եկեք, թեկուզ ինչ որ ասում են, ինչ որ բան ավշուրային տարածք եկել եք, լավ է կարել եկել եք, բայց դրանից Արցախը ի՞նչ ա ունենալու։ Ի՞նչ ա ունենալու։ Հիմա դուք եկել եք ում պատճառով հիմա, մենք հայտնվել ենք այս վիճակում, հաստորեն չեք եկել մեզ փրկեք իրենցից, եկել եք իրենց փրկեք, այդպես ա ստացվում։ Այսա հիմնավորեմ ինչու, ուրեմն ամոթից եք խոսում, նոր Կարմեն Ասլանյան, որ ֆլեշի պատճառով 50 լիտր եւ այլն, իհարկե ամոթ է, ինչու եմ ասում ամոթ է, Կարմենը լավ տղա է, ինքը հայրենասեր տղա է, իրանասից վերի քինա զոհվե, քինալու զոհվե, ես համոզված եմ, բայց Կարմենը սխալա գործալ ու ամոթ է, կանեշն ու Կարմեն, ես ոննաում անկյամ, մերունք ոննաում անկյամ, այդ հյուս լավություն ան, ու ժրտուղ է ստերալ, ու ասին գիտաս, ու լող 50 լիտրից ա սկսում, դի չէ իմանացածն տոնոց ա ուս կսալ տանելը կամպենը, մետ 50 լիտր լավություն ուս անում, մետ ասում ես պա հենք հոգու լավություն ու եցի պա ինձ ինչ հելալ, եվ այն լողտի շահոնակում, ա դու զանում էր ամոթանք ատամ Ռուբեն Վարդանյանը, բայց դեպ մաց հարցա, այդ պեր Կարմենին ամոթանք ակտամ, իսկ մեզ ես որին որ հսցնողին, այդ ղեկավարներն ա, դի չի վեր մեղավերություն չունին, ձեր ընկեր Բակո Սահակյանն ա, ձեր ընկեր Արայիկ Հարությունյանն ա, այդ իրանց սվիտայներով
եւ այլն, այդ իրանց ամոչի ամոչի վեր երգերես սեստի վիճակին սա համոթա, բա ինչա վեր համոչ։ Դուք էլ դրա մասին շատ լավ գիտեք, լավ, միտեղ հասկանալով որ փորձում եք ինչ որ հա ներել սխալները բան եւ այլն, բայց դուք չեք, դե չեք անում, դուք ռեինկարները ու դեք անում դրանց, հասկանում եք տարբերությունը։ Եթե ասենք հա ջհեննամը ամոթ հալալ, ինչ հալալ, սխալան գործալ, համախմբվելուց եք խոսում, նախ ոնց կարող ենք մենք համախմբվել մի մարդու այնպիսի մարդկանց շուրջ, որոնք բերել են հասցեն այս վիճակից, նախ մենք իրենց պետք է դուրս անենք, հետո համախմբվենք, թե կուս ձեզ հետ։ Բայց ստե ասում եմ, ստե լուրջ հարցերը կա, է, ստեղ ես բան չենք, է, ստեղ մենք դուք բերել եք այդ նորից ռենկաների հետ կանամ, ինչ որ Աղաջանյան կամույի անուն եմ լսում, բան, դուք ուրեմն ստեղ վաբշե խաբար չեք այս հանրության մեջ, ինչ բաներ է դիրում, նաստրային եք է դիրում, այդ 10 հոգուց հարցերեք Աղաջանյան կամույի մասին, ու եթե դուք մտածում եք, որ ինքը հա ձեր ընկերն է, ի՞նչ կապ ունի ձեր ընկերն, եթե մտածում եք, որ ձեր ընկերն է պետք է բերիք, ուրեմն դուք չարաչար սխալվում եք, ուրեմն սխալ ճանապարհ եք գնում, այդ դուք ինչ կանում, այդ դուք համախմբվելուց եք խոսում, երկացած հա խարավոցի դեք անում, կներեք արտահայտության ասեքի, նա տանվտանգությունից խոսենք, 900 աչոտ եք սկսել, միջի հիմա ինչ է կարելի անվտանգության համար, իսկ անվտանգությունը մեն զենքի բան չէ, բեր զենքը հիմա թափեք ստեղ, կռև չեն քինելու, կռվանող տղեկի քինելու չուն, ասիմխը, ասիմխը, որտեղ կռվից հետո մխլապեն ենք հասկացալ, մխլապեն, ու ցավում է մեր հանրությունը կռվից հետո նորից քունավ անցալ, խեի մասում, իշեցիք, այդ հա քեցինք հայրենասիրությունից խոսում, քինա, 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 այդ ոնցա, ոնց դեռնավ էլ մի հոգի, ուրան խոխին կարի պահե, ես նույնից եմ ասում, է, ես հասկանում եմ այդ մարդկանց, որովհետև ամենաթենք պեննա, բայց այդ մարդիկ իրավունք չունի վեճ պաշտոն զբաղեցնին, վեճել բերանը բացին, հատե տայելա համոթ, ու եթե նման մարդկանց դինումակ պաշտոնի, դուք ուրեմը, դուք ուզում եք, եթե համաձայն չի նույնիսկ վեր պաշտոնից հեռացին, դուք ուրեմն դուք եկա չիք ստեղ փրկիք, եկա ինչ-որ պլան իրականացնիք, պարոն Ռուբեն Վարդանյան, իրավունք ունեմ կասկածելու, որովհետև ես կոնկրետ երեք ձեզ ասել եմ դրա մասին, ասալում ես կայացում քինամ TV հրամանատարության տակ կռվանին, տոկոսավ փող տվող, զապարավկա սարքող, մի հատ տեսնակ խոխանշ տեղալալ, նույն Վիտալի Բալասանյանի օրոքչում կայել քինամ կռվանին, խոխին պահող ուրիշին կոչ անող, պատուքուն սկոզում անվտանգությունը երաշխավորիք ստեղ 900 օրոմը ինչ վեր պենսարքիք, բա կոնկրետ առաջարկներ ունիք ձեզ, ասալանք վեր, այնա մարդիկ կան վեր կներեք արտահայտությանը հետի, վեճ նրան քամակն ընի մտած, վեճ նրան քամակն ընի մտած, ու այդ մարդիկ սեն մենք վեր նգիմում քաղաքը ես էլ տեղս տեղ չտամ պցիանում կշանում, այնեն իզ նման կշանումում պցիանում, ու ես ձեզ ասալում, վեր դուք մենակ սեմ ենք ես ձեզ շուրջը հյուրը եշումում, դուք տանավ անա վիշին բեն կրելու չկանիք, նույնիսկ ձեզ մոլորեցնումում, ես կամ են պաշտոնյայի նախկինի, ես ինչի պենի անուն տալավ, լավ տղա ներկայացնելավ, ու ձեր ռեյտինգը կցելավ, ու այդ ժշովի արտահայեց է տավ հովատիկ վեջ վետ դուք ռեյտինգը պից սնան, Բակո Սահակովիչն էլ ատի իրավ, եկալա, իմիջալուց Բակո Սահակովիչին միակ դրական պեննա, վեր պրավախայանցին օրգաններում, պարակորատուրում, սուդում պենում, զիզատկան վերացրալա, բայց վերացրալա ինչորա, ցենտրալիզացիա կոռուպցիա է քեցալ, վերի մասին Բակոնսկի պատկերացում չունի, ու նման երկրներում վեր ցենտրալիզացիա է կոռուպցիա քինում, այդ երկիրը հայտնում է 20 թվականի վիճակում, ու սրա մասին մուգ երկար տարին է խոսալանք, ու Ռուբեն Վարդանյան դուք դրա մասին շատ լավ ոք տեղյակ, դի չի գիտակցում չկա այդքանը, հիմա մենք հասկանում չունենք, դուք եթե եկա լավ, ես ձեզ նորմալ առաջարկում եմ, ասամ այն 50 հոգի մարդ կան կռվորած, հայրենասեր, կրթված, վեշինին քամակը չնի մտած, պատրաստեն կյանքը, եթե փոփոխություններ ատենինք, հերթով, այնակ իրաց, վերին այդ համաձայնի կեջ կասի քունցանիք, բայց եթե տկնորություն ասեմ, ուզում եք թիվավ, վիտոյավ, մուքինակ, արայիկավ, արայիկավ, երգիրը քանդած արայիկի, օրոք, քինակ ինչ որ համախմբվինք, կռով քինանք, դա, ձեզ ասեմ, դա ֆանտաստիկա է, ու դուք տալավ եք հասկանում, ու դուք, ոնց ասեմ, հասկանալով եթե տանում ու դա ուրիշ բնա նշանակում,
Ու դուք հիմա խոսում եք ուղիղ ժողովրդավարությունից։ Ու դա գիտեմ ու քիչի մասի եք խոսում, դա շատերը հասկանում չեն։ Բայց ես ձեզ տա ասել եմ։ Դուք այս ժողովուրդը ո՞նք ուզում ուղիղ ժողովրդավարությունն ավ ինչ է հարցեր լուծիկ։ Ինձ դա արդեն պարզ է, վեր ժողովուրդ։ Վեր քեցան արայիկ ընտրալ, այդ նույն ժողովուրդը, այսինքն պետքա այդ անգիտակից զանգվածը պետքա որոշում կայացնի, ինչու հանրակրվեյավ մուքշտեղ ընկինա։ Դուք դա շատ լավ ու գիտում, վետա չի կարելիս է մեն գրած։ Բայց դուք դրան եք ձգտում, ինչի՞, հարցածակն։ Շատ լուրջ հարց է։ Եվ սուր ես մի հատ խաբար ունիմ, ուրեմն, երկիրը վաշիղություն հանձնում, սա մեր երկիրը, օրինակ ոնց կային հանձնում, բեսբոյա, ոնց կային հանձնում, անի ոնցուց կսաղան հանձնելը։ Ես երկու ամիս առաջ դուսի մեկա, վեր ուզում ասում պոստուն ուզում դինին, լոբ գիտալեսինա վեշին պեներալ չուն, թակուն սերսենք պենա, թորքին բերալ, գինչում հինչ հետի, թակուն դրմբոնալ հանքը էկալոգ պենա, ռևիզիա են բերում, անհասկանալի հունցկարին բացատրինք, հիմա ասում ենք դշմիզիդյում չկա, մինեսը չկեսնամ սորը անվտանգության խորհրդում նա աշտեղա հինչա քննարկվալ, հինչա քննարկվալ, բերվի ճանապարհնապեցում, հետո ինք համ ռիվիզիա, թա համ ռիվիզիանին հետո որոշին ճանապարհպեցան, դի չի կուստուպ կիքինը, ուրեմն դուք ասիմ, ես ասիմ, Ռուբեն Վարդանյան ասում այս տղան հետ կապ չունիմ, բայց ես ասիմ ձեզ երգիրին հանձնում, սոր դետա քննարկվալա, սոր արայիկը քննարկում ա, նի ուստուպ չի մի մեր վլասցի, վեր թորքը կյա պերվի հանքը հետո ճանապարհպեցի, թա ճանապարհպեցի հետո թորքը կյա հանքը, հիմա ասեցի գերգերի ունցուն հազն, սոր հանքնա, էքուտ միլիցանա, էլլոր բալնիցանա, ունցուն հազնում ուրիշ երգերը, հիմա այդ մարդկանց մունք դեմնք, մունք կայել չինք, արայիկի շուրջ համախմբինք, մունք ուզում չինք մեր պետությունը քանդինք, տրանդարդան ասեք ասալ, արայիկը ինչ-ինչ ձևավ պահինք, մնացածին փոխինք, այդ նույն թիվը, այդ նույն վիտոն, այդ նույն մնացած պաշտոնյան են, հուվել դետի խոխոնցը կրև չեղարկալ պեներալ, դե տրանդարդան էլ տանելինք տուալ, հա դե տրանդարդան էլ տանելինք տուալ, մունք կաղա մունք գիմ չինք պաշտոնյան հինչա, հունցա, իմ դետո սաղկյանքս պաշտոնյա էլ էլ, 25 տարեյա, 30 տարեյա մարդուն առայքո մի քարտուղարն էլ, հետո մեջև կյանքին վերջը ստեղ, կրվին վաղտ ու իրան տղան էլ զոհվալ, իրան աղբորու տղեքն էլ զոհվալ հալալ, կրվից հետո էլ մունք տետրակըմ կիրվելիս ինք էլ մագազինը, հատե տրանդարդան ենք մուկ կրրվը տարալ, սե մենք հուր տղայա կրրվ կեցալ, էվ էր կրրվից հետո պախալան, համարնեն պենյա պոխալան, սե մենք ռասլաբիցնը, ու տա մեր մեղկնը վեր ռասլաբիցնը, մեր մեղկնը, հիմա ժողովուրդ տեսնում եք ինչա կատարվում, ես ասում, Ռուբեն Վարդանյան նույնիցում ասում, սա ուլտիմատում ա նույնիսկ, եթե դուք ուզում եք ստեղ փրկվիք, հրկիկ, ինչ էր պենավ կյո մեգյանիք, ապա պետք է ամեն ինչ փոխած, ու դուք սեմ մեհենք հինչավ զբաղվածիք, տա փոխել չի, դուք եկալ եք պորոստը մարդկանց պրկիկ և շատ մեծ կասկասներ ունեմ, վեր հինչվեր ծրագի իրականացնիք, շատ մեծ կասկասներ ունեմ, հա, ու ես միամիտ անգիտակի ժողովրդին, ասում եք ուղի ժողովրդավարության ենք գնելու, փորձ քեշնովից քակցիկ, ես միշտ եկամ խնդրել եմ, ասում հանցարի ցկրի ռեպուտացիան ձեր ընկերոջ խնդրում, ձեր մասին չեմ մտածել, ես ձեր իրեսին էր ասում, ես մեր ժողովրդի մասին եմ մտածել, վխեցան վեր էլի հերթական անգամ վիաստաֆելու, հիմա պատկերացնում եք ինչ վիճակա դերին ժողովուրդ, ինձ կնեգյա զանգ տամ, անում ընտալու չու, զանգ չտամ լի վերջը ինտերնետով, ասում եմ Բժիշկ Պետրոսյան, մենակ խնդրում լի ամսի օխտին նոյեմբերի, վեր քաղաքան փախալ, մուկ մնացան քաղաքը ասմա, զորավ պապով կավ փախչել, մենք ասմա մեզ մաշին չունիք, վեր ճանապարհը պեցվի, կա ուալ լուխսան, փախչին, մուկ մնանք ստեղ կարինք վեջ, ավտոբուս պեն չի տարամադրին, մուկ մեզ թողույն ստեղ, դուք հասկանում եք ժողովուրդը հիշքանն, հիշքանն լի հույսը կտրած վլասցից, վեր ինձ զանգ ընտանամա մեզ մաշին չունիք, կարողա հատետի ուրկցին մեզ, դուք հասկանում եք մենք ինչի մնա վիճակը,